Ջրի արտահոսքի հետքերով բազմաբնակարան շենք է, հին, 13-րդ հարկում ենք, 14-ից ըստ երևույթին ունենք հոսք, հեսա կհասկանանք, սենց արտահայտված է, բարձրանանք, հասկանանք։ 14-րդ հարկում ենք, այստեղ լողախցիկի մեջ այսպիսի պատկեր է ակնհայտ, սովորակից էլ է հոսում, չէ, այս վիդեոն եմ նկարում, այստեղ արդեն միկրոսկոպով նայել եմ, սալիկի մեջ, սալիկի կարերը անհերմետիկ են, տեղ-տեղ պոկված, բայց հիմնական աղբյուրը ծորակն է, ծորակի հետևն է ճեղքեր կա, հեսա պատվիրատուի պահանջով կողագիծն էլ ենք ստուգելու, այսինքն լվացքի մեքենայից հետադարձը, կարծում եմ որ նայ խնդիր։ Սենց ակնհայտ հոսքերը դուրս է գալի սալիկի հետևից, այնտեղ էլ դա կաթոսները, էլ երևի կարիք չկա իջնենք հարևանի տուն իրան դիմավորենք, որտեղ ակնհայտ։